Հա։ Լավ ես ազուգա։ Սա կոնակ ես դիմավոր։ Արի։ Բարև։ Բարով ես եկել։ Սա տիկը ասեց ինչ-որ աշխատանք ես առաջարկում, չեմ։ Հա, ուզում եմ աշխատեմ։ Աշխատում ես, ուզում ես կռվեր, կռվում ես։ Ես ոնց է տենում եմ լավ հաջողություններ ունես։ Մանվել, ես քեզ կարամ բայեց տվել ուղարկեմ։ Էդ ունեմ, հիմա ինչն է շատ բայեց է։ Փողի ծերեցուց ես տալի, ինչ ուզում ես անում են։ Բա, տենց բան է փողը։ Ես կարամ ուրիշ գործեր էլ անեմ։ Ինչ գործեր։ Դու գիտես, արտադիրակրկնեմ։ Տենց նեղնես։ Սովոր ձեռը, ճիշտ եմ, չէ։ Չէ, ինձի փող պետք չի։ Այսինքն, Դե այսինքն պատրաստ եմ ամեն ինչ անեմ, բայց դու պետք է ինձ օգնես։ ինչով։ Դե ես պիտի այդ մանգուստին կրեմ։ Տիկ լսում ես։ Մանգուստին ուզում է կրի։ Այս կոպիտ ես անում ես, հա։ Սակ, բոյա կռվում ես։ Ինչ դու պատկերացնում ես մանգուստի ձեռերը ոտերը պիտի կապեմ, գցեմ դեմը ծեծես։ Կկրի, կկրես։ Դե ես գիտեմ այսքան ժամանակ մանգուստը կրում է, որովհետև դու ես տենց ուզում։ Ճիշտ էլ գիտես, երբ էլ ուզեմ կկրվի, ու նույնն էլ դու։ Իսկ քո առաջարկի համար կմտածեմ։ Լավ, եղավ, դե գնացի, հաջողություն։ Ես չաշիվեր, ախպեր։ Լևոն կվերցնես հեռախոսը։ Միլ, հետս արի էլի, թե չէ ինձ մենոնք ներս չեն թողնի։ Ինչ։ Քեզ հետ եմ խոսում, չես լսում։ Սա ջան կներես։ Իմ խնդիրներով անդադ քեզ քաշում եմ։ Էլ մի սկսի, բա էլ որ օրվա համար ենք։ Օրվա։ Մնաց մի օր։ Վաղ այս ժամին ես արդեն օդանավակայանում եմ լինելու։ Լավ էլի Միլ, տենց մի ասա, սիրտս կտոր հա լինում։ Բա ես ինչքան վատ եմ։ Բայց հիմա ուզում եմ հաստ, ուզում եմ գնամ ու ինչքան շուտ կմոռանամ Լևոնին։ Արի գնանք էլի։ Չէ, Սեթ ջան։ Ես այսօր վատ զրուցակից եմ։ Ոչինչ, խնդրում եմ դու մենակ արի, թեկուզ մի խոսի, մենակ կողքս եղի։ Տեղից էլ ինձ համար ահավոր ծանր է, որ իմ ամենալավ ու մտերիմ ընկերուհին մեկնում է։ Դե ուրեմն դու ես մամային զանգելու։ Ես ավելի լավ առաջարկ ունեմ։ Ինչ։ Դու այսօր կմնաս մեր տանը, ու մենք մինչև լույս կխոսենք։ Ինձ համար մեկ ասած, մենակ թե ինձ մի բանով զբաղացնեմ։ Բարի երեկո։ Ոնց ախպեր ես։ Նորմալ։ Ինչ կամ ամբել։ Եի։ Կա գիտես իմ նաչալնիկն ես։ Կանչել ես չիմանամ ինչի համար ես կանչել մանվել։ Եթե կարևոր չի գնամ տուն, օգնած եմ։ Լավ, եթե ես քեզ կանչում եմ, ուրեմն լուրջ բան կա։
Դու գիտես որ բոյանում ես։ Գիտեմ։ Ու դու գիտես որ հերդ պետք է չիմանա այս մասին։ Չի իմանա։ Դե չէ հերդ սովորություն ունի, էլի մեկ էլ բոյի կեսրին հայտնվում է։ Մանվել ասում եմ չգիտի ու չի իմանա։ Մեծ ստավկիկ կան։ Մտել ես մեջը միջև վերջ գնա։ Վաղը միշտ մի գործ որ տնես, դրանք քեզ պետք կգան։ Լավ, կաշխատեմ կրեմ։ Կաշխատեմ չէ մանգուստ, կոնկրետ կրում ես։ Լավ։ Եթե լասելու բան չունես, ես գնամ։ Ուղիղ քննելու։ Այս երեխու տեղ ես դրել։ Հա, Սոֆա։ Նե՞, հեռախոսդ կորցրել ես։ Չէ, ինչի։ Մեռաս անգելով չես վերցնում։ Ինչ ա եղել։ Դե Շեկոյանը ասում է, որ դու Պետրոսյանի փոխարին ես։ Ինչի համար։ Ոնց, չգիտես։ Ինչը չգիտեմ, Սոֆա։ Պետրոսյանի պապան վատացել է, ինքը շտապ Մոսկվա է գնացել։ Ոնց, երբ։ Ես չեմ հասկանում, դուք էլ իրար հետ լավ չեք։ Սոֆա բուն թեմային անց, ինչ ա եղել։ Ասեց ինչ որ սրտի կատված այն չա։ Խեղճ աղջիկը լաց լինելու զանգեց Շեկոյանին դե։ Շեկոյանն էլ ասեց, որ 3 օրից տեղ լինի։ Լավ, Սոֆա, ապրես, ես հենց հիմա կզանգեմ Անժելային։ Աստված ջան, ես ինչքան ա զանգել Անժելան չեմ պատասխանել։ Լևոն, Ես տենց էլ գիտեի։ Լևոն խոսել է պետք։ Խոսենք։ Մենակ թե չեմ հասկանում, թե ինչի մասին։ Յուլիան ինձ ամեն ինչ պատմել է, թե այսօր ինչ ա եղել Լևոն։ Դրա մասին առասարակ չեմ ուզում խոսել։ Լևոն, արի նստենք մեքենայի մեջ հանգիստ խոսենք, հա։ Ալբերտ, ճիշտ ասած ես հոգնած եմ։ Ուզում եմ վերև բարձրանալ հանգստանալ։ Գնացտես մեքենան։ Գնանք մի տեղ։ Չէ, Ալբերտ, այստեղ էլ հանգիստ կարող ենք խոսել։ Մենակ թե ասելիքը չտասես բարձրանամ վերև։ Իրոք հոգնած եմ։ Լևոն, ես Օլեի հետ շատ լուրջ կխոսեմ։ Դա քո իրա պրոբլեմն է։ Ինչ ես դրա մասին ինձ ասում։ Ինքը իրավունք չուներ գար երեխուն տաներ, հետնել իրան տենց պահեր։ Ալբերտ, թե ինչի իրավունք ունի Օլյան, իսկ ինչի չէ, դա ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ես մի բան գիտեմ, որ ես իրան շատ տեղին եմ թևից բռնել ու դուրս հանել մեր տանից։ Ես դրա իրավունքը ունեի, ու էդ արել եմ իրա պայլաձևի համար։ Իսկ եթե հաջորդ անգամ ինքը իրան նման կերպ պահեց, ես էլ հաշվի չեմ առնի ոչ մի բան։ Մենակ թե գիտես ինչի վրա եմ զարմանում, ավելի ճիշտ չեմ հասկանում, թե ինչի Օլեն այդքան չարացած իմ հանդեպ, ու ինչի չի ուզում, որ ես ու Յուլիան շփվենք իրար հետ։ Լևոն ջան, Օլյան շատ փոքր մարդ է ինչ-որ բան ուզելու կամ չուզելու համար։ Ես քեզ մենակ մի բան կասեմ, Ալբերտ։ Աշխարհում ոչ մի բան ու ոչ ոք չի կարող այնպես անել, որ ես չշփվեմ Յուլիայի հետ։ Ու մեկ էլ մի բան եմ խնդրում։ Կարծում եմ դու դա հասկանում ես ու կկարողանաս փոխանցել Օլիային, որ մեզ քեզնից ոչինչ պետք չի։ Մանավանդ փող։ Ես իմն ասացի։ Սպասի Լևոն, սպասի։ Այն ինչ ուզում ես արդեն ասացի։ Լևոն, ես դեռ չեմ ասել ինչ որ ուզում էի, ինչի համար որ եկել հասել եմ ստեղ։ Մի քիչ լսել սովորի էլի։